Երևանի կենդանաբանական այգին արտերկրից հատուկ գնդակներ է ձեռք բերել կենդանիների զբաղվածությունը ապահովելու համար։ Սա զբաղվածության խաղի շարժումների, որպիսի իրանք շարժման մեջ լինեն, մկանները իրենց անդադար շարժվի, փոքր է իրանց տարածքը, չեն կարող վազել, շարժվել։ Կենդանիների զբաղվածությունը ապահովելու ծրագիրը իրականացվում է մոտ 1.5 տարի եւ արդեն արդյունք է տվել։ Մոտ որ իրականացվել է այս ամեն ինչը, նրանց մոտ ավելի վարքի ակտիվացում է նկատվում։ Փորձում ենք ոչ միայն խաղի ձևով, այլ նույնիսկ սնունդը մատուցել ամեն անգամ ինչ որ նոր ձևով, որպեսզի իրանք փնտրեն, անընդհատ փնտրտուքի մեջ լինեն, որովհետև բնության մեջ իրենց ոչ ոք չի մատուցում կերը։ Մենք փորձում ենք բերենք դրան, որ նրանք սկսեն փնտրել իրանց կերը։ Առաջին անգամ, որ փորձեցինք վերևից կախել միսը, նրանք պարզապես չգիտեին ինչ անել։ Ու հետո չէին կարողանում, ցատկում էին, ընկնում էին մեջքի վրա, չէին կարող, հմուտ չէին դեր, բայց մի ամիս հետո արդեն այնքան էին հմտացել, որ մենք ստիպված փոխեցինք ձևը արդեն, իրանք շատ հանգիստ ձևով ու ավելի բարձր կախեցինք, իրանք շատ հանգիստ ձևով ցատկում էին ու ձեռք էին բերում իրենց հասանելիք միսը։ Ֆիզիկական վիճակը բարելավելուց բացի ուշադրությունը դարձվում նաև կենդանիների բնազդների վերականգնմանը։ Փոփոխել, անընդհատ չկրկնել նույն բանը, որպեսզի իրանք, որտեղ իրանք շատ շուտ սովորում են։ Եթե մի բանը երկրորդ անգամ ենք անում, քիչ ասենք ընդհատումից հետո, ինքը միանգամից այդ լուծումը գտնում է, իսկ եթե ինչ-որ ժամանակատված հետո, ընդմիջումից հետո, որ մի քիչ մոռանա ինքը, ուրիշ բաներ ենք մատուցում։ Ընդհանրապես նույն ձևը խորհրդատրվում ամիսը 1-2 անգամ օգտագործել։ Նոր ձև լինի։ Ուղիղի աշխատացնելու համար, իրենց բնազները վերականգնելու համար, որովհետև հիմա իրանք արդեն այս պայմաններում ոնց որ հետ է գնում իրենց բնազները, մենք փորձում ենք վերականգնել այդ ամեն ինչը։ Կենդանիների զբաղվածությունը մասն է այն ծրագրերի, որոնց իրականացման դեպքում Երևանի կենդանաբանական այգին կարող է դառնալ կենդանաբանական այգիների եւ ակվարիումների եվրոպական ասոցիացիայի լիարժեք անդամ։